Բարև ձեզ, սիրելի քույր եղբայրներ։ Այսօր մենք կխոսենք Եզեկիելի մարգարեության գիրքը, կսերտենք։ Ամեն բանից առաջ եկեք աղոթ կանենք ու անցնենք սերտողության, սիրելի քույրից եւ եղբայրս։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից։ Մեծարում ենք քո բարի անունը, իմ Տեր, փառք քեզ։ Դու ողորմած ու գթառատ Աստված ես։ Դու զորավոր Աստված ես, դու մեր զորությունն ես։ Դու մեզ տալիս ես զորություն չարից ազատվելու համար։ Դու մեզ տալիս ես օրհնություն ամենակարող իմ Տերես չար աշխարհի մեջ, այս խավար արեգակի տակին։ Մենք խոնարհում ենք քո առաջ, միայն քո առաջ իմ Տեր։ Դու քո հոգի զորությունով ներկա եղե այստեղ, ամեն լսողի ականջ բաց արա, ամեն տեսնողի աչքեր բաց արա, որ տեսնելով տեսնեն ու տեսնեն, լսելով լսեն ու լսեն իմ Տեր։ Քո խոսքը, քո ճշմարտության խոսքը, որը տանելու է դեպի երկինք, որը հավիտենական կյանք է տանում իմ Տեր։ Փառք քեզ, մենք խոնարհում ենք քո առաջ ու միայն ամեն փառքը քեզ ենք տալիս, որի մեջ միայն դու փառավորվես։ Ամեն։ Ամեն։ Կխոսենք հիմի Եզեկիելի, սերտենք Եզեկիելի մարգարեությունը, սիրելիներ։ Մենք ես ուզում եմ հիշեցնել, որ մարգարեություն նշանակում է իմանալ փրկagorցության գաղտնիքները, հասկանալ փրկության գաղտնիքները, բացահայտել փրկության գաղտնիքները, գաղտնագործությունները, ասենց ասած, մի խոսքով գաղտնիք, ինչ որ գաղտնիք կա։ Եվ Եզեկիել նշանակում է Աստծո զորությունը։ Աստծո զորությունը, մենք այսօր կբացահայտենք, որն է Աստծո զորությունը, սիրելիներ։ Աստծո զորությունը ինչի մեջ է ու երբ է կատարվում մեր հետ։ Լավ, տեսեք։ Առաջի գլուխ 3-րդ խոսքում գրված է. Բուզի որդի Եզեկիելի վրա եղավ Տիրոջ ձեռքը, երբ որ նա Քոբար գետի մոտ էր։ Քոբար նշանակում է բնագրով միացում, իսկ բուզի որդի, բուզ նշանակում է հոգևոր ցածր հասակ ունեցող։ Սա ինչ է նշանակում, սիրելի քուրից եւ եղբայրս։ Ինչքան էլ դու ցածր հասակ ունենաս, եթե միացում գետի մոտ ես, Քոբար գետի մոտ ես, այսինքն գետ նշանակում է հոսող ջրեր, ջուր, որ չի կանգնում, այլ հոսում է, որտեղ կանգնած ջուրը տեղում է դառնում, ճահիճ է դառնում, իսկ հոսող ջուրը կյանք է տալիս, կյանքի է փոփոխում, կյանքը ոռոգելով անցնում է առաջ։ Տեսեք, երբ ինչքան էլ դու ցածր հասակ ունենաս, ասու առաջին, երբ որ միացման գետի մոտ ես, քո մեջ հասկացողությունը, այն ջրերը, այն գետի ջրերը, որ կա, միացում է, մարդկանց միացնում ես, միաբանության մեջ ես կանչում սաղին, սիրո միաբանության վրա է քո հասկացողությունը, այն ժամանակ Տիրոջ ձեռքը լմա քո վրա, այն ժամանակ զորությունը գալիս է քո վրա։ Դու դառնում ես արդեն Եզեկիել, արդեն Տիրոջ զորությունն ես դառնում։ Եվ երկրորդ գլուխ առաջ երկրորդ խոսքում գրված է. Եվ ինձ ասաց, մարդի որդի, կանգնիր ոտքերիդ վրա, որ քեզ հետ խոսեմ։ Տեսեք, եւ Եհովա Աստվածը Եզեկիելին ասում է, տեսնում է, որ ինքը միաբանության, իր սիրտը միաբանության գետի մոտ է։ Թեև ինքը հոգևոր ցածր հասակ ունի, բայց խոսում է իր հետ։ Ասում է, մարդի ոտքերիդ վրա կանգնի, որ քո հետ խոսեմ։ Սա ինչ է նշանակում։ Մենք ոտք հասկացողությունը ըստ Աստվածաշնչի գիտենք, այս խորհրդի, որ նշանակում է վազող ոտքեր, ավետարանչական ոտքեր, այսինքն խոսքը քարոզել, խոսքը տարածել բովանդակ աշխարհով մեկ, սա ոտք հասկացողությունն է։ Եվ ասում է, որ ինչքան էլ դու ցածր հասակ ունես, եթե միաբանության մեջ ես դու, քո հասկացողությունը միացման մեջ է, ոչ թե բաժանման։ Կան մարդիկ, որ ասում են, ես այն մարդը թող գա եկեղեցի փրկվի էլի, չուզեց, չեկավ, չփրկվեց, դե թող մնա հեչել գա, դժոխքի բաժին է ինքը։ Չհավատաց չի էլ փրկվի, բայց ոչ, ավետարանչության ոտքեր եթե դու ունենաս, կգնաս, կքարոզես, Տերը կխոսի քո հետ։ Եվ երբ որ դու քարոզչության ես գնում մարդկանց վկայում ես Աստծո խոսքը, այն ժամանակ Տերը խոսում է քո հետ։ Տեսեք, հենց երկրորդ խոսքը ասում է, երկրորդ գլուխ երկրորդ խոսքը, եւ հոգին մտավ մեջս, հենց որ նա խոսեց ինձ հետ։ Երբ որ ես ոտքերի վրա կանգնեցի, հոգին մտավ մեջս, հենց Տերը խոսեց, հոգին մտավ մեջս, որտեղ այդ խոսքերը Տերը որ խոսեց, Հիսուս Քրիստոսն էր, իր բերանից դուրս եկած միածին որդին է, Աստծո խոսքը։ Աստծո խոսքը Հիսուս Քրիստոսն է։ Հենց Աստված խոսեց, Հիսուս Քրիստոսը հոգին մտավ իմ մեջ։ Այսինքն եթե դու քարոզչության ես ոտքերի վրա ես կանգնում, սիրելի քորից եւ եղբայրս,
Տեսեք, եթե ոտքերի վրա չես կանգնում, լավ։ Եթե քարոզում ես ասու խոսքը եկեղեցում կամ ասենք 1-1 օրինակի համար։ Դու պետքա օրենք խոսաս, այս մի արեք, այն մի արեք, այն մի արեք, բայց որ դու քարոզության մեջ ես, ոտքերի վրա ես կանգնում, դու տեսնում ես, որ քարոզում ես, այն մարդը չի լսում, չի հասկանում։ Ու դու արդեն այդ ժամանակ Տերը խոսում ա քո հետ, որ չլսես քեզ, չլսես, որովհետև ինքը էսի մտքերի մեջ բռնված է կամ սես փորձություն ունի, կամ հələ նոր է, կամ պետքա իրան ջրես, որ ինքը աճի, արդեն Տերն ա խոսում քո հետ, ոչ շարունակես խոսալ իր հետ։ Իսկ եթե դու չես հովչություն չես անում ինչ-որ մեկին, ոտքերի վրա կանգնած չես ինչ-որ մեկի համար, դու կողքից հեշտ է, կողքից կդատես ու կդատապարտես։ Երբեք չես ասի լավ, դե չի հավատեմ, կգա ժամանակ կհավատա կամ ուրը չի հավատեմ, որովհետև նորա մանուկ է եւ այլ։ Տես բաներ մտքովդ չի անցնի, խոսքը գիրը կանցնի քո մտքով։ Դրա համար Տերն ասեց կանգնի ոտքերի վրա, որ քո հետ խոսեմ։ Եվ երբ որ կանգնես ոտքերի վրա, փորձեք դուք ինքներդ, երբ որ ավետարանչություն եք անում, Տերն է խոսում քո հետ։ Թեև ինքը հակառակել է ասում, բայց Տերը խոսում է քո հետ, ասում է ոնց արա, որ միացնես իրան։ Հոգուն, բերես Քրիստոսին այդ մարդուն։ Եվ երկրորդ գլուխ 4-ին էլ գրված է. Քեզ ուղարկում եմ ապստամբ եւ հանցավոր ազգի մոտ, եւ ասիր նրանց, այսպես է ասում Տեր Եհովան։ Եվ նրանք թե լսեն, թե զանց անեն։ Դու գնա ու ասա Աստծո խոսքը, ինչ որ ես քեզ կասեմ, դու գնա ու ասա մարդկանց։ Թե լսեն, թե զանց անեն, կապ չունի, դու ասա։ Մենակ ասա Աստծո խոսքը։ Հիսուս Քրիստոսն Աստված էր, երբ որ Եսայիա մարգարեության գիրքը կարդաց ժողովարանում, նա գիտեր, որ չլսողներ շատ կլինեն իրան, բայց ինքը ասեց, նա պետք է ասեր։ Թե լսեն, թե զանց անեն, դու ասա Աստծո խոսքը իրանց։ Ինչ որ ես քեզ ասում եմ, դու ասա։ Իրանք ապստամբ ժողովուրդ են, կարողա չլսեն, բայց դու ասա։ Դրա համար այսօր մեկ չպետք է ասենք, օհ, ինքը կարողա այ մարդ չի լսի, աշխարհի մարդ է ինչ լսի, թող գա հավատա որ նոր։ Ոչ, դու ասա, կլսի, կլսի, չի լսի, չի լսի։ Բայց ասելուց էլ իմաստաբար ժամանակին ու տեղին պետք է ասվի, սա էլ մի ուրիշ կարծես թեմա է։ 2:6 էլ գրված է. Մի վախեցիր նրանցից։ Վերցրու եւ կեր, ես կուզեմ այստեղը կարդամ սիրելիներ, մի քիչ երկար է։ Երկրորդ գլուխ 6-րդ խոսքից մինչև 10-րդ խոսքը, ամբողջ շինության համար կարդամ ու լսեք, ուշադիր լսեք, տեսեք Տիրոջ պատվիրանը մեզ մի իմաստություն է, թե մենք ոնց վարվենք մարդկանց հետ, անհավատ մարդկանց հետ, մեր հասկացած, մեր աչքի տեսած երևույթով չգործենք, չշարժվենք առաջ, հապա Աստծո կամքի համապատասխան, հապա իմաստաբար, որպիսի օգուտ տա մեր գործը, մեր խոսքը դիմացինների։ Տեսեք, երկրորդ գլուխ 6-րդ խոսքը ասում է. Իսկ դու մարդի որդի, մի վախենա նրանցից եւ նրանց խոսքերից մի վախենա, թեև մոտը տատասներ եւ փուշեր լինեն, եւ դու կարիճների վրա ես բնակվում։ Նրանց խոսքերից մի վախենա եւ նրանց երեսից մի զարհուրիր, թեև նրանք ապստամբ տուն են։ Ես իմ խոսքերը ասեցի նրանց Եվ կներեք, եւ իմ խոսքերը ասիր նրանց, թե լսեն, թե զանց անեն, որտեւ նրանք ապստամբ են։ Իսկ դու մարդու որդի, լսի, թե ես ինչ եմ ասում քեզ։ Ապստամբ մի լինիր այն ապստամբ մարդկանց տան պես, բայց բաց բերանդ եւ կեր ինչ որ ես տալիս եմ քեզ։ Եվ ես մտիկ արեցի եւ ահա մի ձեռք կար դեպի ինձ մեկնած, եւ ահա նրանում մի գրքի տոմս, եւ նա տարածեց նրան իմ առաջին Եվ նա գրված էր առաջիցը ու հետևիցը, եւ նրա վրա գրված էին ողբեր եւ հառաչանք եւ վայ։ Եվ այդ գրքի տոմսի վրա գրված էին ողբեր, հառաչանքներ եւ վայ։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, տեսեք, մենք ինչ պետքա քարոզենք։ Մենք չպետքա քարոզենք մի տեսանկյունից, որ մենք քարոզենք, երևանք, սաղ լուր մնան, մենք խոսանք։ Քարոզչության այդ գիրքը, տոմսը, գրքի մի հատվածը, մի մասը, հենց սա է, որ վրան գրված է վայեր, ողբեր, վայեր եւ հառաչանքներ։ Դու մի վախեցի հառաչանքից, մի վախեցի ողբից, մի վախեցի վայերից։ Դու քարոզի ու ասա, դրանք կվերադառնան միգուցե քեզ։ Ողբ կգա քո վրա, որ իրանք չեն հավատում կամ քեզ հայոյեն կծաղրեն եւ այլ։ Ողբ կգա քո վրա, բայց դու մի վախեցիր, այդ գրքի տոմսը կես, դա տենց է, այդպես պետք է լինի։
որովհետև Հիսուս Քրիստոսն ասեց ինձ արին ձեզ էլ են անելու։ Մենք չխուսափենք դրանից, այս գրքի տոմսը մենք պետքա ուտենք, մեր մեջ պետքա կյանք լինի։ Երբ որ դու քարուզում ես, պատրաստ եղիր դու նրան։ Ես հիշում եմ առաջ անգամ, որ ես ուզում էի ես տեսաժապավենները YouTube-ի մեջ տեղավորեի, նոանսկացնեի, այդ միտքը Աստվածանից կար ինձի ու ես հետաքրքրվում էի դրանով, եղբայրների հետ խորհուրդ էի անում։ Մի եղբորը, երբ որ հայտնեցի իմ միտքը, ինքը ինձ ասեց դու պատրաստ ես հալածանքի։ Դու գիտես որ դրա համար քեզ կհալածեն, կանարգեն, կհայոյեն, սուտ վկայություններ կանեն, մոլորված կհամարեն քեզ որպես գայթակղեցնող, մինչև անգամ սատանա կհամարեն քեզ, սատանայի վարդապետություն կասեն քեզ։ Դու պատրաստ ես դրան, դու կարաս համբերես այդ վայը, այդ վիշտը կարաս տանես, այդ գրքի տոմսերը կարաս ուտես, Աստված ինձի այդ եղբոր բերանով խոսեց իմ հետ։ Ու ես ասի ես մտածել եմ այդ մասին ու ես համաձայն եմ դրան իհարկե։ Դե ասեց եթե համաձայն ես, եթե կարաս դիր YouTube-ի մեջ այդ քո այդ ծրագիրը իրականացրա։ Եվ սա կատարվում է իրական, ասենք ոչ թե ժապավենով նկարահանման տեսանկյունով, այլ նաև իրական աշխարհի մեջ մարդկանց հետ շփվելով է դա կատարվում։ Ինձ զանգել է մի հոգի, դու հերու երկրից գիտեք ինչ այսօր այդ ժամանակներ են, որ առաջ ասենք մարդիկ աշխարհ են մանեկե, իրանց ամբողջ կյանքը նվիրել են ավետարանչության։ Ընտանիքը թողած, ամեն ինչը թողած ավետարանչության է գնացել։ Ձերով, էշերով, ոտքով եւ այլ։ Բայց այսօր մենք հնարավորություն տվել Աստված, որ ինտերնետի միջոցով ամբողջ աշխարհի հետ կարա շփվես։ Նույնն է, ինչ որ ես ոտքով գնայի մի ուրիշ երկրից մի ուրիշ երկիր Քրիստոսի ժամանակներում։ Նույնն է։ Դրա համար, երբ որ այսօր մեկը խոսում է իմ հետ կամ մեկը լսում է իմ հետ, համարեք դեմ առ դեմ ենք։ Իմ համարը հեռախոսի, Viber, Skype, WhatsApp ամեն համարները նույն իմ համարի տակ, մի համարի տակ։ Զանգեք, երբ որ հարցեր կլինի։ Խոսացեք, շփվեք իմ հետ, երբ որ հարցեր կլինի։ Շատ հնարավոր է մի բան ես ասեմ, ձեզ անհասանելի լինի։ Մի գայթակղվեք մինչև վերջ չհասկանաք դրա իմաստը, թե ես ինչի ձեռներով ասեցի, ինչի համար ասեցի, կամ այդ իմ ասացածին բացատրություն կա թե չկա։ Իսկ եթե բոլոր ամբողջապես դուք համոզում եք, որ ես սխալ եմ, մի լուր մնացեք, ասեք իմ սխալը ինձի։ Ասեք, որ ես ուղղվեմ, սա էլ է Աստծո կամքը։ Ես չեմ վախենում, ես ասում եմ Աստծո խոսքը ուղիղ։ Ես չեմ վախենում, որ մարդիկ քիչ կնայեն ինձ իմ տեսնողները շատ կլինեն YouTube-ի մեջ, կամ ինձի լայք տվողները շատ կլինեն, կամ ինձի գրողները, գովաբանողները շատ կլինեն։ Ես չեմ վախենում դրանից։ Ոչ շատից, ոչ քիչից, իմ նպատակն է ոչ թե դա, որ շատ լինեն ինձի լսողները կամ իմ երկրպագուները, այլ իմ նպատակը նա է, որ շատ լինեն ասում դառնող ու փրկվողները։ Սա է իմ նպատակը, դրա համար իմ հոգը չի ինչ որ կասեք, ինչ որ չեք ասի ինձի։ Բայց եթե իմ սխալը կասեք ու ես կհասկանամ, որ իրականում ես սխալ եմ արել, ես խոսք եմ տալի ձեր առաջ, որ ես ծունկի վրա կգամ, կաղոթեմ, ներողություն կխնդրեմ ու կփառավորեմ Աստծուն։ Իհարկե, եթե չունենամ դրա պատասխանը։ Բայց ես մի տեսակ իմ համար հիմք ու հաստատություն եմ վերցրել այն, որ եթե չհասկանամ մի բան, ես չեմ խոսա մարդկանց։ Որտեւ եթե չհասկանալով ասեմ, միգուցե սխալ լինի դա, ես պետք է հասկանամ նոր ասեմ։ Նոր խոսեմ այդ մասին։ Դրա համար սիրելի քուրիս եւ եղբայրս, այս ավետարանչության ոտքերի մեջ կան վայ, կան վույեր, կան վայեր, կան ողբեր, կան հառաչանքներ եւ այլ։ Այս ամենը մենք պետքա ուտենք, այդ գրքի տոմսը կեր, ասում եմ, քո մեջ թող հաստատում լինի։ Ամեն հավատացյալ պետքա ունենա սա։ Որտեղ ամեն հավատացյալի ապաշխարության կյանքի ընթացքում սպասվում է սրանք իրար։ Հիսուսն ասեց ինձ արին ձեզ էլ կանե։ Եվ մենք տեսնում ենք Աստվածաշնչում, որ բոլոր աշակերտներն էլ արեցին, ինչ որ Հիսուսին արեցին։ Եվ այսօր մենք ինչով ենք առավել կամ ինչով ենք պակաս sense ասած առաքյալներից։ Չէ որ առաքյալներն էլ էին Քրիստոսի աշակերտները, ես էլ եմ Քրիստոսի աշակերտը։ Այսօր երբեմն ես էլ եմ առաքելություն անում, ես էլ եմ հովիցություն անում, ես էլ եմ ավետարանչություն անում, ես էլ եմ բժշկություն անում, վերջապես Քրիստոսի աշակերտն եմ ես։ Դրա համար այդ վայը, այդ վշտերը, այդ հառաչանքները պետք է ես պատրաստ լինեմ դրանց։ Դրանց տանելուն պետք է պատրաստ լինեմ, դուք նույնպես իրելի Քրիստոսի աշակերտներ։ 5-րդ գլուխ 5-6-րդ խոսքում գրված է։
Ես ընտրել եմ Երուսաղեմին, ասում է Եհովա Աստվածը, բայց նա ապստամբեց իմ իրավունքների դեմ։ Ազգերից ավելի չարություն գործելով եւ իմ կանոնների դեմ չարություն գործելով։ Ես ընտրեցի Երուսաղեմին, բայց ինքը իմ դեմ չարություն արեց։ 5:10 գրված է. դրա համար քո մեջ հայրերը պիտի որդկանցը ուտեն եւ որդիքը իրենց հայրերին ուտեն։ Քանի որ ցանց են անում իմ պատվիրաններն ու օրենքները, դրա համար որդիները իրանց հորը պետքա ուտեն հայրերին, հայրերն էլ իրանց որդիներին պետքա ուտեն։ Ինչ ասա նշանակը միշտ խորհուրդ է, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Այս մարգարության խոսքերը կարծես միջև այսօր չի կատարվե։ Որ ով զանց անի ասու պատվիրանները, իր հայրերին պիտի ուտի կամ իր որդիներին պիտի ուտի։ Այդ մարգարությունը չի կատարվե։ Իսկ եթե չի կատարվե, նշանակում ասու խոսքը օդի մեջ գրվեց, ոչ։ Ես կասեմ ձեզ, որ կատարվել է այս մարգարության խոսքերը հոգևոր իմաստով, որտեղ Աստված հոգի է, հոգով է կատարում ամեն ինչը։ Այսինքն ո՞րն է սրա հոգևոր կատարման, ասենք, միտքը, հասկացողությունը։ Երբ որ ես այսօր մեղքեր եմ գործում, ես որ չարություն եմ անում, ասու օրենքներն ու պատվիրանները զանց եմ անում, ես ուտում եմ իմ հոր մարմինը, իմ հորը ուտում եմ, հայրս էլ ինձ է ուտում, իր որդիներին է ուտում։ Ինչ ասա նշանակում, տեսեք, եթե ես պատվիրանները զանց եմ անում, ես սենց եմ մտածում, ես այս մարդուն, ես ինչ մարդուն, ես եմ ծնե, նա իմ որդին է, ես եմ քարոզը ինքը դարձի է եկե, ոնց որ Պողոս առաքյալն ասեց Տիմոթեոսին կամ Տիտոսին, ես իմ կապանքների մեջ ծնեցի, այսինքն իր որդին համարեց, բայց Պողոս առաքյալը կույս էր, այսինքն ամուսնացած չէր, ինքն ասում է ինձի նմանվեք, որ ես ամուսնացած չեմ կույսը։ Մենք գիտենք, որ Պողոս առաքյալը ամուսնացած չէր, բայց որդիներ ուներ, այսինքն հոգևոր էր ծնե իրանց։ Եվ այսօր մարդիկ զանց անող ասու խոսն ու պատվիրանները զանց անող մարդիկ այսպես են մտածում. սա իմ եկեղեցին է, ես եմ կազմավորը, ես եմ ծնե, ուտում է իրանց միսը, իրանց իր այդ արածով ինքը կշտանում է, հագենում է, ուտում է նրանց։ Հասկանում եք, ուտել հասկացողությունը ո՞րն է։ Երբ որ դու ուտում ես մի բան, հաց, երկրավոր, քո մարմինը ապրում է, իսկ եթե հոգևոր կերակուր ես ուտում, քո հոգին է ապրում։ Եվ որդիներն էլ իրանց հորն են ուտում, այսինքն որդիներն էլ ասում են, օ, գիտեք ինչ, ինչ եղբայրն է, ինչ երևելի եղբայրն է ինձ քարոզ է, որ ես դարձի եմ եկե, դրանով է սնվում, դրանով է հպարտանում, դրանով է հագենում ինքը։ Թողած ասու կենթանի խոսքը իրար ուտելով են հագենում իրանք։ Սա է սրա խորհուրդը հոգևոր սիրելիներ։ 5 գլուխ 17-րդ խոսքում գրված է. եւ սով պիտի ուղարկեմ եւ չար գազաններ, որ քեզ անզավակ անեն։ Եվ սով ու չար գազաններ պիտի ուղարկեն, որ քեզ անզավակ անեն։ Այսինքն մենք գիտենք, որ սովից մարդը մահանում է, չար գազաններից էլ հոշոտվում է, էլի մահանում է։ Ոչ թե սով անզավակ անում կամ չար գազաններն են անզավակ անում։ Բայց հոգևոր իմաստով, հոգևոր սովը, եթե ասու խոսքին սով եմ ես, ասու խոսքի սովից իմ հոգին մահացել է, ես պտուղ, այսինքն զավակ ասուն չեմ կարողանում տալ։ 5:8 գրված է, Աստված ցույց է տալիս Եզեկիելին Աստված ցույց է տալիս 5-րդ գլխի մեջ է գրված մի սեղանի դռան հյուսիսային կողմում կար նախանձի կուռքը։ Աստված ցույց է տալի, որ սեղանի դռան հյուսիսային կողմում նախանձի կուռք էր դրված։ Իսրայելի մեջ, մեր ներսում նախանձի կուռք է դրված։ Դրա համար մենք նախանձում ենք մեկս մյուսին։ Ինչ լավ հովիվ է, ես իրանից լավ եմ խոսում, բայց ինքը ճանաչված է ինձի, ոչ մեկ չի լսում, իրան են լսում։ Հələ տես ինքը ինչքան մարդիկ են հետում իր հետևից, իսկ իմ հետևից չէ, ես ավելի լավն եմ։ Նախանձում է մարդը։ Նախանձի կուռք է դրած մարդու ներսում։ Եվ 8:16-ում գրված է. եւ ինձ ցույց տվեց ներքին գավիթը, որ մարդիկ քամակները դեպի Տիրոջ տաճարը եւ երեսները դեպի արևելք եւ երկրպագում էին արեգակին։ Եվ Աստված ցույց տվեց Եզեկիելին ներսի տաճարը, մարդու ներսի տաճարը, որ մարդիկ քամակները ասուն են արե, դեմքներով արեգակին են նայում ու արևին են պաշտում։ Որն է սրա խորհուրդը, ինչ կա այս խոսքերի տակ, սիրելիներ, որ մենք պետք է հասկանանք ու շատ կարեւոր է այսօր մեզի հասկանալու համար այս խոսքերը։ Շատ կարևոր է։ Եվ ես խնդրում եմ, որ ուշադիր լսեք ու կատարեք, պահեք ձեր մտքերի մեջ այս խոսքերը։
Ներքին գավիթը քո ներսով դու ասու պատվիրաններին ասու տաճարի մեջ ինչներ բնակվում, սիրելի քուրս եւ եղբայրս։ Տապանակը 10 պատվիրանները, մանանան եւ Ահարոնի ծաղկած գավազանը։ Եվ մենք քամակ ենք անում դրան, այսինքն ոչ թե սես քամակ, ես հիմի երբեմն աղոթք եմ անում, ես չգիտեմ դեմքս արև երկի կողմնա, թե Երուսաղեմի կողմնա։ Բայց դա չի կարևոր, Աստված այդ չի ասեմ։ Իմ ներսով, իմ հոգով ես պետքա Երուսաղեմին նայեմ, ոչ թե արևին։ Այսօր կան ես Մոսկվայում մասնակցել եմ եվրեների պաշտամունքին, հрьяաների, քրիստոնյա հрьяաների պաշտամունքին, որ իրանք սենց զալներ, մեծ կինո զալեր, լիքը ժողովուրդ էին ու ոտքի կանգնեցին, որ աղոթք անեն, բոլորը թեքվեցին դեպի պատը հետևի իրաց, որովհետև իրանք հաշվարկ էին արել, տեսել էին, գիտեին, որ Երուսաղեմը այս կողմն է։ Այն ամենավերջին նստած Ռիադի մարդը դեմքով կպավ համարյա պատին, սենց թեքվավ ու նոր աղոթք արեց, որ դեմքով Երուսաղեմին էլի ու աղոթք անի։ Բայց մենք դրան չենք նայում ֆիզիկական տեսանելի երևույթով, ոչ էլ Աստվածը դրան նայում։ Մեր ներսի գավիթի մեջ է նայում, որ մենք նայենք Երուսաղեմին, ոչ թե քամակ անենք տաճարին, գավիթին, Տիրոջ։ Որտեղ Տիրոջ պատվիրաններն են, նորից եմ կրկնում, որտեղ իր որդին է, Հիսուս Քրիստոսն է, պատվիրանները խոստն է։ Մանանան հացն է, այն մեր օրեկանվա կերակուրն է։ Երկնքից իջած մանանան հացն է, Հիսուս Քրիստոսն ասեց, ես եմ երկնքից իջած հացը, որը կյանք եմ տալի մարդկանց։ Ով ինձի չուտի կյանք չի ունենա։ Եվ մենք զանց ենք անում այդ պատվիրանները, հետևենք արի այդ պատվիրաններին, նայում ենք արևելքին։ Իսկ արևելքը ինչ է, ինչ խորհրդապատկեր է։ Արևելքն էլ նայա սիրելիներ, որ արևը երբ որ ծագում է, լույս է, տաք է, ջերմություն է, աճեցնում է ամեն ինչ, հաճելի է, լավ է։ Ու մենք, երբ որ քարոզություն ենք անում, տեսեք խորհրդապատկերի բուն միտքը, երբ որ քարոզություն ենք անում մեկին, մեկը կոպտում է, ծիծաղում, ձեռը առնեմ, կամ երբ որ լսում ենք մեկը մեզի հայոյում անիծում է, մի անգամ ես քարոզանելու ժամանակ լսեցի մեկից, որ այսինքն եղբայրներով խոսում էին, նոր ենք եկել Մոսկվա։ Մենք ընտանիքով նոր ենք եկել Մոսկվա եւ եկեղեցով եղբայր քույրերով զրույց էին անում ու մեկն ասեց այս միտքը բացված չի մեզի երկնքում կբացվի Տերը երկնքում բաց կանի մեզի մենք կհասկանանք պետք չի դրա վրա մտածել Մեկ ամենք չենք հասկանա որ մտածենք ես ուրախությունից սիրտս թրթռաց մի անգամից ասի աղբերս ես հասկանում եմ այդ միտքը Աստված ինձ բաց արի այդ միտքը ու մի ուրիշ եղբայր վեր կացավ կանգնեց ու ասեց ինքը երես է ինձի բոլորի դեմը Այսինքն ինքը կեղծավոր է, շեղված է, չգիտեմ, մոլորեցնող է, երես բառի իմաստը։ Ինքը երես ասեց, ու ես այդ իրավիճակը կուլ տվեցի, նու կուլ տալը մեր լեզվով եմ ասում կներեք, ես այդ իրավիճակը համբերեցի, լուր մնացի, որովհետև ես ասու խոսքին մեջքով չէի կանգնած։ Նայեցի ասու խոսքին, որ ասեց, երբ որ ձեզ կանարգեն, դուք օրհնեք իրանց, դուք լուր մնացեք։ Ես ասու խոսքին տաճարին էր իմ դեմքը եւ ես լուր մնացի այդ պահին։ Իսկ ստեղ Աստված ասում է, իրանք զանց են անում իմ խոսքերը, լուր չեն մնում, այլ նայում են արեգակին։ Թե խիչի պայծառ, ես մարդը ինձի հակառակեց։ Ու անպատվում են դրան։ Երեսը դու ես հələ քեզի դու նայի, այդ ինչ ձև ես խոսում իմ հետ կամ եւ այլ։ Արեգակին նայելը մենք անընդհատ պայծառ ենք ուզում տեսնենք։ Անընդհատ ուզում ենք ճոխության մեջ լինենք, լավ իրավիճակների մեջ լինենք։ Բայց ասու խոսն ասում են տոմսը կեր, վայը, վույը, տանջանքը, հալածանքը պետք է լինի կերետի, դու պատրաստ էլի դրան։ Սա է տաճարը, տաճարին հետև անել, այսինքն ասու խոսքին մեջքով կանգնելը։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, որ մենք չպետքա տենց անենք, Եվ այս պղծությունները անում է Հուդայի տունը, որ լսրել է երկիրը իր բռնություններով եւ Աստված ասում է այդ որ մեջքովա կանգնած ինձ արեգակին նայում էտի Հուդայի տունն արե Հուդա նշանակում գոհություն որ պետքա մենք միշտ գոհանանք Աստվածանից բայց հետևենք արի ասու խոսքերին ու միշտ պայծառությանն ենք նայում մենք չենք ուզում գոհանանք այդ թշվառություն այսինքն այդ հալածանքի համար մենք խաղաղություն բանն ենք սիրում հալածանքը անարգում ենք մենք ասու խոսքը անարգում ենք մենք Հենց այս խորհրդապատկերն ասին, այս ստեղա որ ասում է վախ ունեցեք Տիրոջից։ Տիրոջ վախը ունեցեք, իմաստության սկիզբն է Տիրոջ վախը։ Իսկ այսօր մարդիկ Աստված իմ հայրն ախի վախենամ իմ հորից։ Ինչ Աստվածոթի մեջն ասեմ, վախ ունեցի այս խոսքերից։ Այս խոսքերը քեզ կարան կործանեն, վախ ունեցի։ Բայց իրանք չէ դու իմ հայրն ես, ես քեզ էլ անարգեմ, խոսքերդ էլ անարգեմ, դու մեկ ապ դինձի փրկես։
Ես չեմ վախենում քեզնից ինչ ուզենամ կանեմ կամ եւ այլ։ Սիրեներ խորը մտածենք իրականում սրանք սիրո տիրոջ զորության խոսքերն են 11:19-ում գրված է ես նրանց պիտի մեկ սիրտ տամ եւ նոր հոգի պիտի դնեմ ձեր ներսումը որպեսզի իմ օրենքներումը գնան եւ իմ իրավունքները պահեն մեկ սիրտ եւ մեկ հոգի մեկ սիրտ եւ նոր հոգի պետքա տամ իրանց մեր սրտերը մեկ պետքա լինի սիրտը աստվածաշունչն է Սիրտը աստվածաշունչն է, խոսքի շտեմարանն է սիրտը, որտեղից բխմա կյանքի երգն է դուրս գալի։ Սիրտ հասկացողությունը մեր աստվածաշունչն է, որը մեր մեջ է։ Իսկ նոր հոգին Հիսուս Քրիստոսը բերեց նոր հոգի։ Հին հոգին, որ աստվածաշունչը համարում է հոգի, այսինքն ես մեր խոսքերով եմ ասում, հին հոգին, դա գիրն է։ Իսկ նոր հոգին, շնորհքն է, օրհնությունն է, փրկությունն է, Հիսուս Քրիստոսն է, հոգին է։ Նոր հոգին է դա։ Եվ ասում եմ մարդկանց պետքա մեկ մենակ Աստվածաշնչից մեկ սիրտ տամ եւ նոր հոգի տամ, նոր հոգի։ Հին հոգին մնա հետևում անցյալում, գիրը մնա անցյալում։ Նոր հոգի պետքա տա։ Հիսուսն ասեց նոր պատվիրան եմ տալիս, ձեզ ինքը նոր պատվիրան չտվեց, հինը բաց արեց։ Այդ բացվելը մեր համար նոր էր արդեն։ Բայց այդ նորը կար, ուղղակի անհասկանալի էր։ Մարմնավոր էր մեր համար։ 12 գլուխ առաջի խոսքում գրված է Մարդի որդի դու ապստամբների տան մեջ ես բնակվում եւ իրիկունը դուրս եկ նրանց աչքի առաջին գերություն գնացողների նման որտեվ քեզ նշան եմ դնում Իսրայելի տան համար Տեսեք նորից զգուշացնում է Եզեկիելին Աստծո զորությանը եթե դու ուզում ես Աստծո զորությունը քո մեջ լինի այս խոսքերը քեզ ասում Աստված Սրանք զորության խոսքեր են Մարդի որդի դու կռապաշտ տան մեջ ես ապրում կռապաշտ մարդկանց օրինազանց մարդկանց մեջ ես ապրում ապստամբ մարդկանց մեջ ես ապրում Իրականում եթե մենք նայենք մեր շուրջը բոլորս տկարություններով լի ենք ապստամբություններով լի ենք Դրա համար իրիկունը դուրս եկ դրանց աչքի առաջից գերություն գնացողների նման Այսինքն իրիկունը փորձության ժամանակաշրջանն է։ Ես մի քիչ առաջ մի հատ օրինակ ասեցի, երբ որ ասեցի, ես մի միտքը ինձի բացված է, եղբայրներից մեկն ասեց, սա երես է։ Մի անգամից այդ բառն ասեց, որ սա երես է, ոչ թե բացված է։ Մենք սաղս ասում ենք փագա, այդ խոսքը դու ասում ես բացված է։ Եսի կեղծավոր է, այսի երես է։ Առաջներում երեսներին վառել են, խաչել են։ Ու դա անվանեց ինձի, այդ պահին ինձ վրա իրիկուն եղավ։ Գիշեր եկավ ինձ վրա, սիրելի քուրից եւ եղբայրս։ Բայց այդտեղ Ես հիշելով այս աստվածային այս խոսքերը ասում եմ, գիշերը գերության գնացողի պես եղի։ Այսինքն գերության գնացողը ինչ անեմ, գլուխը կախ, ձեռերը ոտերը կապած, գլուխը կախ, դուրս է գալու անցնում է իրաց միջից։ Այդտես դուրս արի գերության գնացողների պես։ Գիշեք Հիսուս Քրիստոսի երբ որ մարգարեության խոսքը կարդաց, ես ա մարգարեության խոսքը։ Կույրերը կտեսնեն, կաղերը քայլեն, մեռելները հարություն են առնում, ավետարանը քարոզում է ու այս կատարվեց այսօր։ Երբ որ այդ խոսքերն ասեց կատարվեց այսօր, բոլորը վերցին քայլես, երես է, այս ինչ ասեմ, ոչ թե կատարվեց այսօր։ Մենակ Մեսիան կարա կատարի եւ այլ ու տարան որ գահավեժ անեն իրան, Հիսուս Քրիստոսին։ Քրիստոսի վրա իրիկուն եղավ։ Տրտմեց ինքը որ տենց ասեցին իրան։ Ու գերության գնացողի պես ինքը անցավ իրանց միջով ու գնաց, լուր ոչ մի բան չխոսեն։ Անցավ ու գնաց։ Այդ ժամանակ որ ինձ երես ասին, ես գլուխս կախի, ձեն չհանի։ Անցա այդ խոսակցունի, ես իրանց հետ չվիճվեցի։ Ես իրանց չասեցի, հələ լսեք նոր տենց ասեք, ինչի համար կամ եւ այլ։ Ու այդ իմ լուր մնալը սիրելի քուրից եւ եղբայրս, երբ որ ես լուր մնացի գերության գնացողի պես, ինչպես գրված էր նոր որ կարդացինք, այն ժամանակ շատերի միտքը արթնացավ, շատերը զգացին իմ անմեղությունը, իմ ոչ սխալ ելնելը, շատերը զգացին ու լուր մնացին։ Եվ շատերն էլ սկիզբ չզգացին էլ որտեղ իրաց դիրքի, իրաց պաշտոնը իրաց չթողեց։ Իսկ 6-րդ խոսքում Եհով Աստվածն ասում է, որտեղ քեզ նշան եմ դնում Իսրայելի տան համար։ Այսինքն, երբ որ գիշերը գերության գնացողի պես լինես, լուր ու մուժ մնաս քեզ հալածեն։ Ես նշան է, դա նշան է իրանց համար։ Ու այդ նշանը դու ես ելնելու, քեզ նշան եմ դնում իրանց համար։ Քո այդ զորությունը, որ դու չպատասխանեցիր իրանց, Աստծո զորությունն ես դու Եզեկիել, որ այսօր մեզ ասում անվամբ։
քեզի նշան եմ դնում իրանց մեջ։ Այսօր որ մեզի հալածը մանարգում են, մենք լուր ենք մնում, դա նշան է իրանց մոտ։ Նրանք տենում են ասում են իրավ անմեղ արյուն այսի, իրավ ասու որդի այսի, ոնց որ Քրիստոսի խաչի վրա ասեցին։ Նշան է դա իրանց համար, որ արտանա իրանց մտքերը, բացվի իրանց մտքերը։ 16-րդ գլուխ 48-49-50, ես էլ պետք է կարդամ սիրելի քորեր եւ եղբայրներ։ 16-րդ գլուխ 48-49-50 համարներն եմ կարդում։ Կենթանի եմ ես, ասում է Տեր Եհովան, որ քո քույր Սոդոմը ինքն ու իր աղջիկները չեն արել, ինչպես որ դու ես արել, եւ քո աղջիկները։ Տեսեք, ստեղ Երուսաղեմին ու Սոդոմին քույրերը անվանում Աստված։ Քո քույր Սոդոմը այնպես մեղ չեր արել, որ դու արեցիր։ Տեսեք, լավ, կարդամ նոր կմեկնենք։ Ահա սա է քո քույր Սոդոմի անօրենությունը, հպարտություն, հացիկշտություն եւ անհոգ հանգստություն ուներ նա եւ իր աղջիկները, եւ խեղճի ու աղքատի ձեռքը չեր ուժովացնում, եւ նրանք հպարտացան եւ պղծություններ արեցին իմ առաջին, եւ նրանց վերցրի, հենց որ տեսա։ Տեսեք, քո քույր Սոդոմը այտենց անօրենություն չեր արել, ինչ որ դու ես արել։ Սիրելի քուրից եւ եղբայրս, այսի կարդալուց մենք կպատկերացնենք, որ Իսրայելի ժողովուրդը Սոդոմի մեղքերից ավելի վատ, ավելի չար անառակություններ էին անում, բղծություններ էին անում։ Պարզ ասեմ, քո քույր Սոդոմը տես բան չեր արել, ոնց որ դու ես անում հիմի։ Դու իրանցից ավելի վատ ես անում, դու քո աղջիկները։ Ոնց կլինի տենց հնարավոր չի։ Ֆիզիկապես մարմնավոր, եթե մենք նայենք այս բանի։ Իսկ եթե հոգևոր ենք նայում սիրելիներ, իրականում այսօրվա հավատքի ժողովուրդը ավելի վատ գործեր անում, քան թե այն ժամանակ Սոդոմն ու Գոմորներ անում։ Ինչպես հասկանանք սա, տեսեք։ Սոդոմն ու Գոմորը անառակություն էին անում։ Իրանք դեմ առ դեմ անառակություն էին անում, շնություն էին անում, չարություն էին անում։ Որտեւ իրանք մարմնավոր էին, մարմնավոր անում էին այդ չարությունները։ Օրեկան մարդը ֆիզիկապես քանի անգամ կարա անառակություն անի։ Ասենք թե 2-3 անգամ, շատ, օրինակի համար եմ ասում։ Կներեք այս արտահայտության համար, ես sense մանրամասն եմ ասում, որ մեր մտքերը բացվի ավելի լավ հասկանանք։ Իսկ Իսրայելի ժողովուրդը քանի անգամ, հավատացյալը քանի անգամ կարա անառակություն անի իր մտքի մեջ, մի օրվա մեջ։ Ես կասեի, որ 100 անգամից էլ ավել կարա անի անառակություն։ Ոնց, ինչպես։ Որովհետև նրանք մարդ են, մարմնավոր են, ֆիզիկապես անառակություն են անում, բայց ասում դու ավելին արեցիր իրանցից։ Հիսուս Քրիստոսն ասաց, եթե դու մեկը նայի մի կնոջ աչքերով նայի ու սրտի մեջ ցանկանա այդ կնոջը, շնություն արես այդ կնոջը հետ։ Դե տեսեք քանի անգամ օրվա մեջ կարաս մտքով շնություն անես դու։ 100 անգամներից ավելի։ Այսինքն Սոդոմը 2-3 անգամ էր անում օրը, բայց դու 100 անգամ ես անում, իրանից առավել ես անում այդ չարությունները։ Հասկանում եք, հանես փշակաղում այս մտքերը հասկանալու սիրելի քուրիս եւ եղբայրս։ Սոդոմ Գոմորի վրա ուրախանում ենք, այ անառակ էին դրա համար Աստված կործանեց, բայց մենք բետար ենք Սոդոմ Գոմորից։ Մենք առավել ենք անում Սոդոմ Գոմորից։ Սոդոմ Գոմորի մարդիկ են, չգիտես, մի հոգու է սպանում էին, պատժում էին օրը մի անգամ կամ 5 օրը կամ մի ամիսը մի անգամ, իսկ մենք օրեկան մարդ ենք սպանում։ Մարդ ենք գայթակղեցնում, հերվացնում Աստվածանից, չարության դրդում։ Մեր վարքով, մեր սխալ խոսքերով, մեր չար նայվածքով ու չգիտես ինչերով։ Սոդոմի Գոմորի մեղքից մեր մեղքերը ավելի ու առավել է, սիրելի քուրս եւ եղբայրս։ Վախենանք Տիրոջից։ Այս խոսքերի հասկացողությունը մենակ մեզի մեր մեջ վախ կբերի Տիրոջ հանդեպ։ Տեսեք, ստեղ էլի կային բաներ կարդալու, բայց ժամանակի առումով ես չեմ ուզում այդքանը կարդամ, որպեսզի ժամանակ շահենք, հասցնենք սիրելի քուրիս եւ եղբայրս, տեսեք։ 18-րդ գլուխ 22 գլուխ 26-րդ խոսքը։ Նրանք հահանաները բռնաբարում են իմ օրենքը եւ իմ սրբությունները պղծեցին։ Սուրբի եւ պիղծի մեջ տարբերություն չարին։
եւ անմաքուրի մաքուրի մեջ ժողովություն չսովորեցրին, եւ իմ շաբաթներիցը ծածկեցին իրենց աչքերը, եւ ես պղծվեցա նրանց միջումը ես պղծվեցա։ Նրա իշխանները նրա միջումը գայլերի պես ավար են հափշտակում արյուն թափելու հոգիները կորցնելու համար։ Արյուն թափելու հոգիները կորցնելու համար, որպեսի ագահությամբ քաշեն։ Ամեն չարություն անում են, որ ագահությամբ քաշեն մարդկանց, թե չգիտեմ, նյութապես քաշեն, թե չգիտեմ, ֆինանսապես քաշեն, թե չգիտեմ, ագահությունից ինչի ասես, ինչ քայլերի ասես դիմում են, սիրելի քուրս եւ եղբայրս։ 18-րդ գլուխ 23-րդ խոսքն եմ ուզում կարդամ։ Միթե ես երբեք կուզեմ ամբարիշտի մեռնել, ասում է Տեր Եհովան, չէ որ նրա իր ճանապարհից դարձի գալն ու ապրելն եմ ուզում։ Ես չէ որ չեմ ուզում ամբարիշտի կորչելը։ Եվ 31-32 խոսքերում էլ ասում է. «Դեն գցեք ձեր վրայից ձեր բոլոր հանցանքները, որով դուք հանցավոր եղաք, եւ ձեզ համար նոր սիրտ եւ նոր հոգի գործեցեք, որտեւ ինչու համար մեռնեք, ով Իսրայելի տուն, որտեւ ես հաճություն չունեմ մեռնողի մեռնելուն», ասում է Տեր Եհովան։ Ուրեմն ետ դարձեք, որ ապրեք։ Նոր սիրտ, նոր հոգի ստեղծեք ձեզի, սարքեք ձեզի։ Հետ դարձեք ձեր չարություններիցը, որ ապրեք, ես չեմ ուզում ձեր մեռնելը։ Խի մեռնեք։ Կարծես թե Եհովա Աստվածը մարդու պես խնդրում է մեզ։ Տեսեք սիրելի քուրս եւ եղբայրս, 20-րդ գլուխ 7-8-ում գրված է. «Ես ասեցի Եգիպտոսի կուռքերիցը մի պղծվեք, ես եմ ձեր Տեր Աստվածը, բայց նրանք ապստամբեցին ինձ դեմ եւ չուզեցին ինձ լսել»։ 20-12-ում «Նաեւ իմ շաբաթները տվի նրանց, որ նշան լինի նրանց եւ իմ մեջ, որ իմանան, թե ես եմ նրանց սրբող Տերը»։ Տեսեք, շաբաթները նշան տվի, շաբաթները նշանի համար է, շաբաթ մենք գիտենք, որ հանգիստ է նշանակում բնագրով։ Եվ ես հանգիստը Աստվածա տվե մեզի, նշանի համար է տվե մեզի։ Երբ որ ես հանգիստը պահում եմ, այսինքն երբ որ ես ազատագրված եմ ենթադրեք բամփասանքից, բարկությունից, հանգստի մեջ եմ, ապաշխարել եմ դա հանգստի մեջ եմ, բայց գալիս է մի պահ, որ պետքա նորից բամփասենք, ինչ որ մեկի մասին խոսում եմ, բամփասելու բաներ են ասում, ես էլ նյութեր ունեմ ասելու, բամփասելու այդ մարդու մասին, բայց շաբաթը պահում եմ Տիրոջ, լռում եմ այդ, չեմ բամփասում, չեմ ասում այդ մարդու, չարախոսություն չեմ անում իրան, պահում եմ այդ շաբաթը իմ մեջ։ Եվ այն ժամանակ հանգստությունա գալի ին վրա, նրանք խռովում են այդ մարդի հետ, ովքեր որ բամփասել են իրան, չարություն են անում իրար հետ, շաբաթը չեն պահում, ովքեր պղծվում են, բարկություն կռիվ, դավի, բայց ես որ չեմ մասնակցել դրան, ես շաբաթի մեջ եմ։ Ու դա նշան է իմ ու ասում մեջ։ Եվ Եհովա Աստվածն ասում է, դուք կիմանաք, որ ես եմ Տերը ձեր։ Որ հանգիստը պահեցի, տես ինչ խաղաղության մեջ ես, ես եմ Տերը, ես եմ ասել քեզ ու ես եմ տալի քեզ հանգիստը։ Դա նշան է սիրելիներ, մեր եւ ասում մեջ։ 20-25-ում գրված է, բայց նրանք ինձ մերժեցին, ես էլ նրանց օրենքներ տվի, որ լավ չէին, եւ իրավունքներ, որոնցով չէին կարող ապրել։ Այդքան բանից հետո էլի մարդիկ կան, որ մերժում են, ասում։ Դրա համար Աստված օրենքները տալ է իրան, որ լավ չի այդ օրենքները։ Եվ իրավունքները տալի, որ չեն կարա պահել։ Եվ ես քեզ պիտի մատնեմ վայրենի մարդկանց ձեռքը, որոնք վարպետ են փչացնելու համար։ Եվ երբ որ Տիրոջ խոսքը մենք չենք կատարում, վայրենի մարդկանց ձեռն է մեզ տալի Աստված։ Մենք շրջապատում են վայրենի մարդիկ, այն լավ մարդներ իմ հետ վիճում ու կռվում է վայրենություն անը։ Որտեղ ես Տիրոջ օրենքները կանոնները չեմ պահում։ Իսկ եթե պահեմ Տիրոջ կանոններն ու օրենքները, այդ նույն մարդը, այդ վայրենի նույն մարդը կփոխվի մեծ սիրալի կլինի ու լավ կլինի։ Դրա համար Աստված վայրենի մարդկանց ձեռն է տալի ինձ, չար գազանների ձեռն է մատնում ինձ, որոնք վարպետ են փչացնելու համար։ Տեսեք, ես ուզում եմ կարդամ նորից մի տեղ էլ 22 գլուխ 6-րդ խոսքից իրեններ, էլի որ մենք հասկանանք շատ կարևոր է սա, որ ինչը լմա մեր մեջ ալնում, տեսեք, ահա Իսրայելի իշխանները ամեն մեկը իր բազուկովը քեզանում է, որպիսի արյուն թափե, հորն ու մորը անարգեցին քեզանում, իմ մեջ,
Հիսուսն ասեց տեսար մտքիդ մեջ ցանկացար շնություն արի դու արդեն քո մեջ ոչ թե դրսով Ստե պարզ հասկացնում ա որ քո մեջ քո ներսը դու մակրի դուրսդ կփայլի Իմ ներսը թող ես այդ մարդու հետ որ չշնանամ մտքով Իմ մեջ եթե շնություն չգործեմ չցանկանամ դրսով այդ մարդը գա չգա ուզենա իրա բերնով էլ ինչ էլ որ ուզում ասի անի ես չեմ մեկը չեմ անի դա Որտեղ իմ ներսը մաքուր է իմ ներսում չկա այդ միտքը չի կարա ինքը ինձ գայթակղեցնի Որտեղ ինձանում է քեզանում է ինչ որ կատարվում է ինչ որ լինում է Օտարականին բռնություն արեցին քո մեջ Որփին եւ որփեվարին զրկեցին քեզանում Իմ սուրբ բաները արհամարեցիր եւ իմ շապատները պղծեցիր Բանսարկում մարդիկ եղան քեզանում արյուն թափելու համար Եվ սարերի վրա կերան քեզանում եւ եղեռնագործություններ արեցին քո մեջը Հոր մերկությունը բացեցին քեզանում ամսականով մաքուր կնկան բռնադատեցին քեզանում Եվ մարդը իր ընկերի կնկա հետ պղծություն գործեց Եվ մարդը իր հարսին պղծեց եղեռնագործությունով Եվ մարդ իր քրոջը իր հոր աղջկանը բռնադատեց Կաշառք առան քեզանում արյուն թափելու համար Վաղ շուտոկոս Ավար եւ այլ քեզանում քո մեջ անընդհատ ասում է շեշտում աստե Աստված ու որ մենք պետք է հասկանանք սա թե որ Տերը հոգի է Տերը մեր մեջ անում ու գործում ես իմ ամբողջ ուշադրությունը ներկայացնում եմ հոգու վրա իմ մեջի վրա որտեղ իմ մեջը եթե մաքուր եղավ իմ մարմնի մասին ես էլ չեմ մտածում ոմանք ասում են բա մարմինը մենք մարմնավորել ենք դու մարմնավոր ես այն ժամանակ երբ որ հոգևորը չկա քո մեջ իսկ եթե հոգևորը կա քո մեջ էլ մարմինը հոգուն է ծառայում արդեն էլ մեղ չկա Ես շատ տեղեր եմ հանե ես ժամանակի առումով տեսեք 34 3:4-ում էլ գրված է Վայ Իսրայելի հովիներին որոնք իրենց են արածեցնում հովիները չէ որ հոտը պիտի արածեցնեն կաթը ուտում եք եւ բուրդը հագնում եք եւ արարտին մորթում եք իսկ հոտը չեք արածեցնում տկարներին չուզովացրեցիք եւ հիվանդերին չբժշկեցիք եւ դուք կոտրածին չկապեցիք եւ մոլորվածին ետ չբերեցիք եւ կորածին չորոնեցիք այլ խստությամբ տիրեցիք նրանց վրա եւ բռնությամբ տեսեք սա էլ հովիների մասին է անարգական կարծես խոսում Աստված որ եթե դու հովություն ես անում դու մի անարգի նրանց կապի նրանց հետ դարձրու նրանց պահամիաբանության մեջ քո շահի համար մի իշխի նրանց վրա անհավատարիմ հովիների մասին է խոսում սիրելիներ Եթե այսօր դու կարում ես տիրոջից ստացել ես մի խոս, որ պետք է հովչություն անես ինչ-որ մեկին, ինչ-որ մեկը մոլորված է, շեղված է, ու փնտրում է, դու ցույց տաս ճիշտ ճամփան, ինչ-որ մեկը ընկած է հետևից մի փորձան մեջ է, աղոթք ու ծոմ անես իր համար, որ ազատես այդ գալի ու գարի առյուծի ձեռից, այդ գարին, այդ ազնվորությունը, դու հովչություն ես անում։ Բայց եթե տենաս ասես, մեղավոր էր բրի տենցել լիներ, բա ինչ չեկավ եկեղեցի այդ տենց թո տենցել լինի, դու անհավատարիմ հովիվ ես տիրոջ համար, եթե տես մտածես։ Ես ֆիզիկական մարմնավոր եկեղեցու հովիվների մասին չեմ խոսում։ Մենք ամեն մեկս կարանք ինչ-որ մի ժամանակ ինչ-որ մեկի համար հովիվ լինենք։ Հովչություն անենք, տիրություն անենք, կերակրենք, պաշտպանենք իրան չարից։ Դա հովիվի պարտականությունն է, սիրելիներ։ Դա հոգևոր հովիվի պարտականությունն է։ 43-րդ գլուխ 9-րդ խոսքում գրված է. Հիմա թող հեռացնեն իրենց պոռնկությունը եւ իրենց թագավորների դիակները իրենցից եւ ես կբնակվեմ նրանց մեջ հավիտյան։ Տեսեք ասում է, հիմի թող հեռացնեն իրենց պոռնկությունները իրենցից։ Ինչ է նշանակում պոռնկություն։ Մենք այդ պոռնկության թեմայով խոսացել ենք սիրելիներ։ Մեր ամուսինը, մեր փեսան Հիսուս Քրիստոսն է։ Իսկ չար մարդկանց ամուսինը, չար մարդկանց փեսան սատանան է։ Նրանք սատանայի հետ հարաբերվելով չար պտուղներ են բերում, մենք Քրիստոսի հետ հարաբերվելով բարի պտուղներ ենք բերում։ Մեր փեսան, մեր ամուսինը Քրիստոսն է։ Ես իր հարսն եմ, ես իմ վրա եմ բերում օրինակ։ Իսկ ես որ Քրիստոսի հարսն եմ, բայց չարություն եմ անում։ Ես հարաբերվեցի սատանայի հետ, այդ պտուղը որտեվ չար պտուղը չարից է, սատանայից է։ Ուրիշ ամուսին է սատանա։ Պոռնկություն ես արեցի Քրիստոսին։ Երբ որ ես սուտ ասեցի մեկին,
Հարաբերվեցի չարի հետ, պոռնկություն արեցի Քրիստոսին, որովհետև Քրիստոսը ճիշտ խոսելն է, ճշտությունն է, իսկ ես ստություն ասեցի, սուտ խոսեցի։ Պոռնկության իմաստը սա է, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Եթե թողեք ձեր պոռնկությունները, ես կբնակվեմ ձեր մեջ հավիտյան։ Ոչ մի օտարազգի սրտով անթլպատ եւ մարմնով անթլպատ պիտի չմտնե իմ սրբարանը։ 44:28-ում գրված է. Ես եմ նրանց ժառանգությունը։ 45:25-ում գրված է. 7-րդ ամսին տոնի ժամանակին, այսպես անվի 7 օր, թե մեղքի պատարակը, թե ողջակեզը, թե հացի նվերը, թե յուղը։ Տեսեք, 7-րդ ամսի 7 օր տոնը այսպես արվի, 7 փուլերը պետք է անցկացվի։ Ինչ խորհուրդ է սա, ինչ է նշանակում սա 7 թվերը անցնեն, 7 խորհուրդները, 7-նակը եւ այլ 7-րդ օրը, 7-ը մի ամբողջության խորհրդապատկերն է։ Աստված 6 օր աշխատեց, 7-րդ օրը հանգստացավ։ Այսօր մենք էլ պետք է 6 օր աշխատենք, 7-րդ օրը հանգստանանք։ Այդ 7 օրը տոն պետք է անենք 7-րդ օրը, կատարյալ օր է սա։ Ասենք թե օրինակ ես այս թեմայով կարծեմ խոսացել եմ 7-նակի մասին անցած հաղորդումների մեջ, ով ուզում է մանրամաս ավելի լսի, մանեկեք ու գտեք, մի անգամ էլ նայեք, շատ օգտակար է սա։ Երբ որ տոնախմբություն ես անում, տեսեք, մեղքի պատարակը, յուղի պատարակը, երբ որ մատուցանում ես հացի պատարակը 7 փուլերով պետք է անցնի։ Ինչ է նշանակում սա։ Երբ որ դու մեղք ես գործում, ենթադրենք, Աստված ասում է մի գողացի, բայց դու գողանում ես։ Դու գիտես, որ մի գողացի, այսինքն գիտես, որ գողանալը չար բան է, վատ բան է։ Բայց չգիտես այդ 7 փուլը, 7 ամբողջությունը չգիտես, դրա վադը որն է։ Այս մարդը $1 միլիոն ունի, ես 100 ռուբլի է չունեմ։ Խիչը գողանամ որ։ Գիտեմ, բայց դա առաջի փուլն է։ Աստված ասում է 7-րդ օրը տոն արա։ Այդ 7 փուլերը հասկացի, գիտակցի, նոր գործ է։ Լավ սրան շատ ունի, ես քիչ ունեմ, ինչի չգողանամ։ Երկրորդ փուլը, որովհետև էդի քոնը չի, երրորդ փուլը, որովհետև գողանալու համար կպատժվես, ես կլինի, այն կլինի, 3-րդ, 4-րդ, 5-րդ, 6-րդ փուլերը, բոլորս էս նմանատիպ խորհուրդները ես պետք է իմանամ։ Եվ վերջապես պետք է ես գիտակցեմ, որ դա իմ քրդինքը չի, այդ մարդը քրդինքը աշխատել է, ձեռք է բերել այդ գումարը։ Եվ այդ գումարը ձեռք բերելուց ինքը ունի նպատակ այս գումարը ծախսելու կամ օգտագործելու համար։ Իր երեխեքի վրա, իր կնոջ վրա, իր ընտանիքի, իր տան եւ այլ բարեկամների, եկեղեցու կամ թեկուզ ուրիշ բաների վրա նպատակ ունի։ Իր քրդինքն է, դա իմը չի։ Երբ որ ես գողանում եմ իրանից, ազդում եմ, այսինքն վնասում եմ իր աշխատանքն եմ գողանում։ Ինքը զրկվում է նվեր առնել իր կնոջից, իր երեխուն կամ ընտանիքի վրա ծախսելու։ Զրկվում է դրանից, երբ որ ես գողանում եմ իրանից։ Դրա համար 7 փուլը երբ որ հիմա հասկանում եմ, ես գիտակցում եմ, որ զրկում եմ այս մարդուն, էլ չեմ գողանա։ Մի անգամ ես անցնում էի Երևան, դեռ ստե չէի եկե, շուկայի միջով անցնում էի, մի հոգի ձեռը հետևի գրպանից փողը հանեց, որպեսի վճարի ու ձեռի հետ մի դաստոցս փող ընկավ, ահագին փող ընկավ գետինը։ Ինքը չնկատեց, այդ գումարը տվեց ու գնաց։ Ինքը գնաց, ես վազեցի հետևից այդ փողը վերցրեցի ու գնացի իր հետևից։ Ասի վերցրեք, ես ձեր փողն է, էլի ընկավ, որ դուք գնացիք։ Ես կարայի պահեի, ոչ մեկ ինձ դրա համար չէր դատապարտի, չէր տենա, չէր իմանա։ Բայց ես այդ 7 փուլերով անցելի, որ իր քրդինքն է, ինքը եկել է շուկայից բան առնի տանի, որ կինը բան պատրաստի ուտի ինքը։ Ինչի համար ես վերցնեմ այդ իր քրդինքը ինձի։ Ու ես երբ որ տվեցի իրան, ինքը նայեց ջեբին տեսավ, որ իրոք իր փողն է, ջեբում գրպանում չի իր փողը, ուրախացավ, շնորհակալություն ասեց ինձի, իրարնից շատ ես ուրախացա։ Այդ մարդուց շատ ես ուրախություն ապրեցի։ Ես որ այդ արդարությունն արեցի, որ տիրոջ կամքը կատարեցի, որ այդ 7 փուլերը անցնելուց հետո ես հասկացա դրա համար ուրախություն ապրեցի։ Ու երբ որ ես դա տվեցի, Տերը փառավորվեց։ Պատահական ոչ մի բան չի լինում։ Միգուցե Տերն էր սարքի այդ ամենը, որ տենար ես ոնց կվարվեմ։ Ու երբ որ ես վարվեցի տիրոջ կամքին համապատասխան, Տերը փառավորվեց, ուրախացավ երկնքում։ Եվ դրա համար ինքը ինձի վարձա պահել երկնքում, վարձ պետքա տա երկնքում։ Իմ արածի դիմաց երկնքում պետքա վարձ տա։ Եվ երկրի վրա էլ օգնեմ, եւ երկնքում վարձ պետքա տա, բայց երկրի վրայի օգնությունը ժամանակավոր է, այս կյանքը ապրելու համար ենքավոր։ Իսկ երկնային վարձը հավիտենական ալնելու։ Ես այդ մի պահի համար հավիտյան օրհնվելու եմ, վարձատրվելու եմ։
ու նման իրավիճակներ, ինչքան որ տիրոջ կամքի համապատասխան կանեմ, հավիդենականության մեջ չի վերջանում այդ ամեն ուրախությունը, երջանկությունը։ Անընդհատ Տերը հատուցանելու է։ Ձեզ էլ ձեր արարքի համար, ամեն մի քրիստոնյային իր արած արարքի համար։ Եվ 46:13-ում էլ գրված է. եւ ամեն օր մեկ կատարյալ գառ ողջակեց մատուցանեց տիրոջը։ Ամեն առավոտ մատուցանեց նրան։ Ամեն օր, սա չի ասում Մովսեսին, սա չի ասում Իսրայելի ժողովրդին, տաճարին կամ ամբողջ ազգին։ Ամեն մարդու է ասում։ Ամեն օր մի հատ լիարժեք կատարյալ գառ ողջակեց կանեց տիրոջը։ Ինձի, Եհովա Աստվածն ասում ինձի։ Եվ սա ինչ է նշանակում։ Այսօր մենք գառ չենք պահում, օրեկան մի հատ գառի հնարավորություն էլ չունենք, որ ողջակես անենք տիրոջը։ Բայց ասու խոսքը չի անտեսվում, կորած չի, կա մնում է մինչև հավիտյան։ Այսինքն այսօր ես այս ողջակեսն անում եմ իմ ներսով։ Գառը ես եմ, սեղանը իմ ներսն է, հողը իմ ներսն է երկնքի արքայությունը։ Եվ այդ գառը, որ ես ողջակես եմ անում, իմ ներսով է ողջակես անում, ու ամեն առավոտ, այսինքն որն է սրա խորհուրդը, տեսեք, ես ամեն օր առավոտ աշկերտս բացում եմ քննեցած ասեմ, փառք ես Տեր Աստված, ես քոնն եմ ամբողջապես։ Ինձ արդարության մեջ առաջնորդա։ Ես ամեն չարությունը անտեսում եմ, առեմ համարեմ, ատում եմ ամեն չարությունը։ Անառատ գառ եմ ես քո համար, անառատության մեջ պահի ու անառատության մեջ ինձի առաջնորդի այսօրվա մեջ։ Ամեն օր ես սենց եմ ասում։ Սա Տիրոջը հաճելի է։ Եվ օրվա մեջ, երբ որ ես ասում եմ օրը գալիս է կեսօր, գալիս է երեկոյան, ես չգիտեմ իմ հետ ինչեր կկատարվի։ Միգուցե ես մի հատ պահ կա, որ սխալվեմ, անառատությունս իմ կորի, բայց Աստված իմ առավոտվա զոհած գառը հիշում է, որ ես սիրել եմ արդարությունը, ու ինձի պաշտպանում է այդ չարությունից արդարության մեջ առաջնորդում։ Դրա համար ասում ամեն օր առավոտյան մատուցանեք մի հատ գառ, կատարյալ գառ։ 47:8-ում էլ գրված է. այս ջրերը դուրս են գալիս դեպի արևելյան գավառը եւ իջնում են անապատը եւ գնում են ծովը, դուրս են տարվում ծովը, որ առողջանան նրա ջրերը։ Տեսեք, եւ այս ջրերը, ինչ որ նոր խոսեցինք, սիրելի քուրս եւ եղբայրս, սրանք ջուր են, Աստծո խոսքն են։ Ջուրը կյանք է, մենք գիտենք։ Մենք գիտենք, որ ջուրը կյանք է։ Այսպես աշխարհիկ գիտական աշխարհի մեջ այսպեսի մի հատ ասացված կա, ասում է, որտեղ ջուր, այնտեղ կյանք։ Ջուրը կյանք է տալի թե մարդկանց, թե բնությանը, թե կենդանական աշխարհին, ամեն ինչին ջուրը կյանք է տալի։ Թարմացնում է, աճեցնում է, առողջացնում է, ասենց ասած։ Եվ այս ջուրը ասում է, պետք է անպայման արևելյան կողմը պտտվի։ Պետք է Աստծո օրհնությունները ընդունես։ Անպայման արևելք սա նշանակը, որ Աստծո օրհնություն ուրախության գոհության մեջ լինես, այս ջրերով։ Եվ այս նույն ջրերը անապատով էլ պետք է անցնի։ Այսինքն փորձությունների միջոցով էլ նեղության մեջ էլ պետք է հավատարիմ մնաս, որպիսի կատարյալ ջրեր լինեն։ Տեսեք, որպիսի առողջանան այս ջրերը։ Դու պետք է անապատով էլ անցնես, որ առողջանա, առողջ ջուր լինի։ Հասկանում եք, սիրելի քուրս եւ եղբայրս, ջրերը Աստծո խոսքը, Աստվածաշունչը ջուրն է, որը մարդկանց առողջություն երբեմն չի տալի։ Ինչի համար, որտեղ չեն շարժվում, անապատ չեն գնում, մենակ արևելք է գնում, միտեղ կանգնում, նեխում են, հոտում են, փդում են։ Դրա համար ասում եմ, թող պտտվի, անապատով էլ պետք է պտտվի, որ առողջանա այդ ջրերը։ Եվ վերջի 11-րդ խոսքը ասում է, նրա տիղմերը եւ նրա ճահիճները չեն բժշկվի։ Եվ այդ ջրերը, եթե մնան տիղմ դառնան, ճահիճ դառնան, չեն բժշկվի, բժշկություն չեն տա։ Ճահիճը հագարակը քաշի կսպանի մարդկանց, տիղմը օգուտ չի տա, ոչ մի բանի, ոչ մի բուսականություն տիղմի վրա չի կարող աճի, օգտակար բուսականություն։ Դրա համար չեն բժշկվի տիղմերը, հոսող ջրերը կբժշկվեն։ Այսօր եթե ես 30 տարվա հավատացյալ եմ, 30 տարի մի բան կա իմ մտքի մեջ։ Ենթադրենք, այս շորը չպետք է հագնեմ։ Օրինակի համար, գրված է այս իմի հակի, գրված է այս բանը, ու 30 տարի դրա մեջ սա տիղմ է դարձել, ինձի խեղդում է, ճայճ է սա չարացնում է իմ մտքերը։ Չի բժշկություն տալի այս մտքերը, չեն բժշկվելու տիղմերն ու ճահիճները, գրված է։ Իսկ այն ջրերը, այն խոսքերը, այն հասկացողությունները, որոնք արևելքով, անապատով, ամենուրեք շրջում են, բժշկվում են այդ ջրերը, բժշկարար ջրերը։ Սա խորը մտքեր է։ Իսկ մեզ տրված է այդ խորը մտքերը հասկանալ, քննել, ծամմել, որոճալ, ուտել այդ խոսքերը։ Խոսքերը խոսքի մեջ, շրջանառության մեջ տնել, շարժի մեջ տնել։ Սիրելի քուրս եւ եղբայրս,
Օրհնված եղեք այս խոսքերի հիման վրա։ Թող երբեք ու երբեք այս խոսքերը այս ջրերը ձեր մեջ տիղ չդառնան։ Տիղ չդառնան, թող միշտ փառքից փառք լինի ձեր փառքը, ձեր խոսքերը։ Միշտ անսահմանություն, մինուս անսահմանությունից պլյուս անսահմանություն թող լինի ձեր հասկացողությունն ու ձեր միտքը։ Իհարկե Աստծո հետ, իհարկե բարիության ու արդարության մեջ։ Եղեք օրհնված, եղեք օրհնված։ Ես էլ եմ միանում ձեր աղոթքին, ես էլ եմ աղոթքանում, որ Տերը ձեր հետ լինի, Տերը չթողի ձեզի։ Ամեն րոպե, ամեն վարքյան այդ ջրերով խմեք ու հագենակ դու։ Այդ ջրերը ձեր մտքերի մեջ լինեն մենակ արդարության, սիրո առաջնորդության մեջ։ Այն ատելության, այն ճահիճ ջրերը, այն չգիտեմ, այդ մահվան ջրերը թող հեռու տանի մեզանից։ Մենք ենք հեռու ավելի ճիշտ, եթե մենք կյանքի ջրեր ունենք մեր մեջ։ Թող Տերը օրհնի, թող Տերը փառավորվի, թող Տերը, չգիտեմ, մեզ վարձաթատույց անի եւ երկրի վրա, եւ երկնքում, եւ անում էլ է Տերը։ Սա գիտակցենք, հասկանանք սիրելի քուրից եւ եղբայրս, եւ ելնենք անառատ ու պարզ ճակատով կանգնենք Տիրոջ առաջին։ Այսքան համեկի շինության համար եղեք օրհնված Տեր Հիսուս Քրիստոսի անունով ամեն։